Ողջույն։ Այսպես ես գտնվում եմ աշխարհի լավագույն կազմակերպության պաշտոնական մարզասրահում, որը կոչվում է UFC Gym։ Այսպես ես կմտնեմ ներս եւ ավելի մանրամասն ձեզ կներկայացնեմ, թե ինչ պայմաններում են մարզվում աշխարհի լավագույն մարզիկները։ Գնացինք։ Հիմա մենք քայլենք դեպի առաջ եւ քայլենք եւ ցույց տանք, թե ինչի համար են մրցում մարզիկները, ինչ են ցանկանում այստեղ մրցել։ Գնացինք։ Ահա չեմպիոնական գոտին, UFC չեմպիոնական գոտին, որտեղ մի շարք պրոֆեսիոնալ կազմակերպություններում մարզիկները մրցելով ցանկանում են ձեռք բերել այս չեմպիոնական գոտին։ Սա իրականում շատ թանկ վարկանչային գոտի է։